Բարև սիրելի ագընթիրներ, ես Սևան Բողոս Տեր-Պետրոսյանն եմ, այսօրվան դեսալսարանը համադրողը, հոբենթմեն Հye Geen միավորի վարչության անդամ։ Hye Geen միավորին անունով գողջունենք բոլորդ և գշնորհավորենք ձեզ, մարտ 8-ի գանած միջազգային տոնին առիթով։ Արդյոք պատահականություն է, որ այս տարվան միջազգային կանանց հռչակած թեման մարտահրավերներ ընտրելն ու պայքարելն է, Choose and Challenge, որովհետև Hye Geen-ը մաս կգազմե համայն աշխարհի կանանց, գողջունենք Hye Geen-ը Արցախի մեջ և իրեն գսենք Գանքուն մնա, մենք քու հետդ ենք, թուն Արցախի լույսն ես, շարունակե լուսավորել հպարտ արցախցիին կյանքը։ Գողջունենք Hye Geen-ը Հայաստանի մեջ և իրեն գսենք բինտ մնա, թուն մղիչ ուժն ես, որուն միջոցով երկրին սերունդները առաջ կերթան։ Գողջունենք Hye Geen-ը Սփյուռքի մեջ և իրեն գսենք ամուր մնա, թուն ուղին ես, որուն կհետևի հայ ընտանիքը, շարունակե հաջողիլ, փայլիլ և բոլորին հայացքը ուղղե դեպի հայրենիք և հայրենասիրություն։ Եվ գողջունենք բոլոր գիները աշխարհի, առանց իրենց աշխարհը իր հավասարակշռությունը կգործընծնե և մարդկությունը կմոլորի, այնպես որ վայելենք մեզի տրված այս տոնը։ Մեր հայդակրին ընթացքին Արվին Դեմիրճյան ցեզի պիտի ծանոթացնե Hye Geen միավորին գլխավոր ծրագիրները և հայրենիք սփյուռք գործունեությունը։ Ապա օրվան հյուրտասախոսը օրիորդ Լորակույմջյան պիտի ներկայացնե հոբենթմեն Hye Geen-ի 29-ամյա ճանապարհորդությունները։ Ատկե ետք Դիգին Վարդենի Երջանյան մեզի հետ պիտի կիսվի հայրենիքի մեջ տարբեր ասպարեզներու մեջ հաջողակ կիներու մասին։ Իսկ վերջավորության Դիգին Նելլի Յակուբյան ցեզի պիտի տեղեկացնե հոբենթմեն Hye Geen-ի վերանորոգված գայքեջին մասին։ Hye Geen միավորի առաքելությունն է պահել և հարգել հայ կանանց նվաճումները և խթանել անոնց դերը ընտանիքին և հասարակության մեջ հետազոտություններու, կրթության և իրավունքի պաշտպանության մեջ։ Ամենեն կարևորը Hye Geen-ը ընդհանուր առմամբ կսադարե կանանց որպես մշակութային ժառանգության գրող և հզորացնող կարևոր անդամ։ Սփյուռքի և հայրենիքի հայերուն տարբեր կարիքներուն առկա պայմաններուն տակ Hye Geen-ը պարտավոր է ապահովել հայկական ժառանգության սերունդդե-սերունդ փոխանցումը։ Հոբենթմեն Hye Geen միավորին գլխավոր նախաձեռնություններեն մեկն է վերահսկել շարք մը առաքելություններ Հայաստանի մեջ հղի կանանց օգնելու նպատակով։ Բացի այդ, աջակցիլ, իրազեկել, տարածել, խրախուսել և բարձրացնել հայ կանանց նպատակները իրականացնելու գործը։ Դերթելով յուրաքանչյուր տարվա հաշվետվությունը կծանոթանանք, թե ինչ մակարդակի և ինչ գետնի վրա աշխատանքներ տարված են և կտարվին։ Հայ կնոջ ֆիզիկական և հոգեկան առողջությունը ամեն բանե վեր կդասվի և հնարավորություն կստեղծե անոր առողջ մտածել, ճիշտ որոշումներ տալ, լավագույն կերպով հոգ տանել իրեն, շրջապատին և ապագա նորածինին։ Hye Geen-ը միայն մայր և գողագից չէ։ Hye Geen-ը հասարակության մեջ գործունյա ու կարևոր անդամն է, որուն մասին մտածելով և հոգալով կպատրաստենք առողջ և հաջողակ սերունդներ։ Այս տարի Արցախի պատերազմին ծանր հետևանքներուն պատճառով Hye Geen հղի կանանց կեդրոնները նաև կատարեցին լրացուցիչ գործողություններ։ Արցախի կանանց ներկայացուցիչներուն առաջարկով տեղի ունեցան պատերազմի ճնշումը կառավարելու դասընթացներ, մասնավորապես Արցախեն տեղահանված կիներու համար։ Կիներուն հետ քննարկումները ցույց տվին այդ դասընթացներուն հրատապ անհրաժեշտությունը։ Կեդրոնները փարոյական օգնություններ ցուցաբերեցին Արցախեն տեղահանված հղի կանանց հաղթահարելու համար պատերազմի և տեղահանման բացասական ազդեցությունները։ Վստահ ենք, որ նույն ընթացքով պիտի շարունակենք հասնել մեր սիրելի հայրենագից քույրերուն։ Այսօրվան հայդակիրը կկեդրոնանա մեր միավորին տարիներու ճանապարհորդության վրա։ Մեր ամենեն երիտասարդ անդամուհին Արվին Դեմիրճյանը PowerPoint-ով պիտի ներկայացնե տասնյակ տարիներուն ձեռնարկները, որոնք Հայաստանի մեջ տարված ծառայությունները պտղավորեցին։ Արվին, հրամետ։
Hello, everyone, and thank you for joining us on this wonderful morning. Today is dedicated for women all around the world, especially in Armenia and Artsakh, and we would like to share with you the efforts that AGBU Hye Geen has put in to help support the women of Armenia. Give me 1 second. Հայկական բարեգործական ընդհանուր միության Hye Geen կազմակերպության աջակցություն հղի կանանց ծրագիրը ներկայացնում են։ So AGBU Hye Geen preserves and honors the achievements of Armenian women and promises its role in family and society through research, education, and advocacy. Above all, AGBU Hye Geen provides overall support to empowering women as carriers of Armenian cultural heritage. With the changing needs of Armenians in the diaspora and motherland, AGBU Hye Geen is committed to ensuring that the Armenian heritage is passed from one generation to the next while understanding the increasing demands and lifestyle changes of the community. AGBU Hye Geen is a non-governmental organization values and inspired by the United Nations. In 2002, the United Nations proclaimed 8 Millennium Development Goals, ranging from radically reducing the poverty rates to reducing child mortality for impoverished countries by the year 2015. Given that the nation of Armenia has struggled with poverty, AGBU Hye Geen adopted many of the following MDGs into its own programming. Through its representation and participation since 2003 at the United Nations Annual NGO Conference in New York, AGBU Hye Geen has always supported and implemented 5 of the United Nations 8 Millennium Goals through its projects in Armenia and California. The goals of AGBU Hye Geen and the United Nations, through its representation and participation since 2003 at the United Nations Annual NGO Conference in New York, AGBU Hye Geen has always supported and implemented 5 of the United Nations 8 Millennium Goals through its projects in Armenia and California. The first is to reduce extreme poverty and hunger, to reduce the mortality rate of children under the age of 5, to improve maternal health and reduce maternal mortality rate by 75% by 2015, to promote gender equality and the empowerment of women in Armenia and around the world, and finally, to create and educate a civil society to protect the rights of the people. We also, as a AGBU Hye Geen, established the first Armenian Women's Heritage Center in the world in 1996 at the AGBU Alex Manukyan Complex in Pasadena, California. The mission of the Heritage Center is to preserve the Armenian culture by responsibly collecting and organizing objects that represent the Armenian people, specifically the Armenian women. In AGBU Hye Geen, we have numerous projects, and the yearly publication of the Hye Geen magazine exemplifies Hye Geen's vision. The publication provides a forum for writers to share their work with the Hye Geen audience, not only in the United States, but in Armenian communities around the world. The magazine, which features articles in both English and Armenian, reaches a diverse readership. Most importantly, the magazine serves as an archival record for future generations who will undoubtedly be offered valuable insight into the days and times of our generation. AGBU Hye Geen has been organizing conferences for the, AGBU Hye Geen has been organizing lectures and conferences for the Armenian diaspora to learn about social and cultural issues affecting Armenian Americans. These forums bring together researchers, educators, professionals, and community groups. Every year, the group strives to cover new topics that entice and impact the community. Past conferences and lectures have focused on a variety of topics, including media, television, mental health, women's issues, symbolism in art, cuisine, parenting in the digital age, and higher education.
Moreover, to actively engage the youth, AGBU Hye Geen routinely partners with Armenian American college students in Los Angeles. The conferences are generally held in the Pasadena-Burbank area. AGBU Hye Geen hosted several conferences that have been highlighted here through images. Sorry. One of the conferences here was a focus in higher education and took a deeper dive into the challenges and opportunities that are offered by higher education, as well as parenting in the digital age, which is a current concern for many families, especially with the increase and rise of technology and social media in today's times. And here are some more of our previous conferences over the past few years. Some of the publications that AGBU Hye Geen has. AGBU Hye Geen has published a book and produced a film. The Armenian women's movement started around the 1860s in Istanbul, where educated women in Europe demanded equality and freedom through their novels. The first such novel was Serpuhi Dusab's Maida. And here we have a film. This is the film that was shown at the beginning for a little snippet. If you would like to watch the film, we will share this link with you. So we, AGBU Hye Geen, are absolutely committed to building well-anchored and healthy women and families in Armenia. Many pregnant women in Armenia, especially outside the capital of Yerevan, do not have access to social services that are typically set up by modern and solvent governments. Moreover, without educated female role models and having limited knowledge on healthy behaviors, pregnant women can fall into depression and poor health. That is why AGBU Hye Geen has set up the AGBU Hye Geen Pregnant Women's Centers, a family development program which now thrives in 5 Armenian cities: Yerevan, Yeghvar, Tallinn, Charentsavan, and Vanadzor. And so how the women's centers work is that AGBU Hye Geen hires a trained facilitator to implement the family development education, which is primarily focused on pregnant women. At all times, we have 20 expecting mothers at each center to attend over 100 classes. The education is refreshing, engaging, and interactive for these women. The trained facilitator leads informative discussions so the pregnant women can share information and adapt healthy behaviors in the family. The facilitator invites needed experts such as gynecologists, pediatricians, social workers, psychologists, cosmetologists, lawyers, and physiotherapists to help the women understand the nuances of healthy bodies and mental health. Examples of topics covered include stress management, vaccinations, family conflicts and how to overcome them, parent and child relationships, and the importance of kindergarten. The facilitator also invites husbands and mothers-in-laws so they can collaborate on building a stable foundation for the family. AGBU Hye Geen provides the funding and partners with Yerevan State University's sociology department to recruit the experts. We currently have 5 centers. We have helped over 10,000 babies and mothers. Moreover, we have started a program focused on underserved women between the ages of 16 to 23. The program focuses on the self-advocacy of women. We want to ensure they become productive and empowered. This program is operating at the 5 centers that we currently have. Regarding the Heritage Center, we have collected many archives, and our goal is to establish a museum in Armenia so that women's contributions are archived and preserved. These are some of the images from our women's centers and their locations as well as their contact. Here you can see some of the activities that our women take part in while at these centers, as well as the care that they are provided.
Oops. I apologize. My computer is stuck. Okay. So AGBU Hye Geen also has a TV program. The Hye Geen TV Hour was established in 2011 and set as a platform to represent the community and national news from the women's perspective. Today, the community has had an abundance of educated and empowered women who will not only hesitate to discuss our daily problems and future developments in a rational manner. As recent immigrants, it is our sacred obligation to accept the way of life in our host country, while striving to cultivate our ethnic identity for the sake of building a healthy and safe future for our motherland. Join us to achieve more. We are living in a very precarious world and we need to succeed. The anchors for the TV show, Lucina Nalbandian and Mary Muradian and Nelly, will be going over the TV scheduling during her presentation at the end. And here, if you go onto our YouTube channel, you can view all of our previous tapings, which are available in full, starting from about 7 years ago up until just a few months ago. We even have special guests such as our lovely AGBU scouts who speak on current events as well. And if you would like to contact us, here is our contact information. We are located at the AGBU Center in Pasadena. Thank you. Շնորհակալություն Արվին, բարձկտ կդար։ Մենք շատ ուրախ ենք, որ Արվինի նման երիտասարդուհիներ մեր շարքերուն մաս կգազմեն։ Ապրիս։ Շնորհակալություն։ Սիրելիներ, ինչպես գիտեք, մենք գանցնենք մեր պատմության ամենեն դժվար պայմանները։ Հարկ է նշել, թե COVID-19 համաճարակի իրավիճակին եւ հետպատերազմյան դժվարություններուն պատճառով կենտրոնները կշարունակեին իրականացնել առցանց դասընթացներ, օգտագործելով Zoom հավելվածը, թեմ առ թեմ հանդիպումներու փոխարեն։ Կենտրոններուն մեջ համագարկիչներ զետեղվեցան եւ դասընթացներուն ծրագիրները դիսկերու վրա արձանագրվեցան ու հղի կանած փոխանցվեցան, որբեսի կարենան դասընթացներուն իրենց տուներեն հետևել։ Իսկ հոպենտմեն Hye Geen միավորին բազմաթիվ նախաձեռնությունները, բացի հղի կանանց աջակցությունը, այս տարի համաճարակի դժվար պայմաններով հանդերձ հայրենիքեն դուրս ներկայացան հերատեսիլի ծրագիրներու հերարցակումներով, Zoom համաժողովներով, Hye Geen ամսագրի հրատարակությամբ, համացանցի նոր գայքեջը համադրելով, նվիրատվություններ հավաքելով եւ դասընթացները համաճարակային պայմաններու հարմարեցնելու աշխատանքներով։ Բավական աշխատանք տարված էր այս տարի։ Սիրելիներ, Հոպենտմենին հայրենիքին ծառայող պատվավոր Hye Geen, որը իր 29 տարվա ճանապարհորդությամբ եւ ավելի քան $400,000 կատարած ներդրումներով մեր ասկին պատմության էջերու մեջ գառուցողական հսկա դեր խաղաց։ Այսօր նշելով կանանց տոնը, կվկայագոչենք նաեւ Հոպենտմեն Hye Geen որին տասնյակ տարիներու շարունակական նվիրումը։ Այս մասին մանրամասնորեն պիտի պատմե մեր այսօրվան հյուրը, մեր հարգելի օրիորդ Լորա Քույումջյան։ Ծնած է Սուրիո Հալեբ քաղաքը եւ հասակ արած Լիբանան։ Բեյրութի Սենտ Ջոզեֆ համալսարանեն ներս կխորանա հայ գրականության եւ հայոց պատմության մեջ։ Ապա գանցնի գրթության ոլորտ։ Լիբանանի մեջ դասավանդած է հայ ավետարանական քոլեջի մեջ, ծառայած է Լիբանանի Գարմիր խաչի մշակութային կենտրոնին մեջ։ 1985-ին փոխադրվելով Միացյալ Նահանգներ, 17 տարի շարունակ դասավանդած է Թոմենմենի Արշակ Դիկրանյան վարժարանին մեջ։ Պատասխանատու պաշտոններ վարած է Թեքեյան մշակութային միութենեն ներս։ Եղած է նաև Հոպենտմեն Բաբայան գրթական հիմնարկին եւ ազգանվիրում երիտասարդ առաջնորդներու ծրագիրի հոգապարծու։ Վարած է Լոս Անջելեսի Սուրբ Հակոբ եկեղեցու շաբաթօրյա վարժարանի տնօրենությունը։ 13 տարի դասավանդած է Փասադինայի Հոպենտ միության Վաչե եւ Թամար Մանուկյան վարժարանեն ներս, որպես հայրենի բաժանմունքի վարիչ։ Շահած է
Հայ համալսարանականներու միության գազմագերբած հայոց պատմության արդի ծրագիր մրցույթը։ Գնահատված է Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմին կողմէ հայ ոգի շքանշանով։ Ստացած է Armenian American Chamber of Commerce-ի Women in Education պատվապեր գոչումը։ Արժանացած է ամենան հայոց վեապար հայրապետի սրբադար գոնթագին եւ Սուրբ Սահակ եւ Սուրբ Մեսրոպ շքանշանին գրթական ասպարեզին ներս բերած իր ծառայության եւ ասկային նվիրումին համար։ Օրիորդ Լորակ Հույումջյանի կյանքին ցկտումներ սերմանել հայ ոգին իր աշակերտներուն սրտերուն եւ մտքերուն մեջ, բանը, որ հաջողեցավ անկասկած։ Օրիորդ Լորա։ Շնորհակալություն Սևան։ Տարերուն ընթացքին հայ կնոջ հիմնական բարդականությունը միշտ եղած է բահել իր ընտանեկան օջախը, հարադեպ աշխատանքով նպաստել այդ ընտանիքի նյութական, փարոյական եւ ազգային փարորության, հիմք ունենալով համեստ, ամոթխած եւ մանավանդ իր նկարագրի զոհապերող առաքինությունը։ Չեմ ուզեր երկար մանրամասնել, բայց բոլորս գիտենք, որ ժամանակի ընթացքին կփոխվին պայմանները եւ անոր իբրև հետևանք հետ եղերնյան սպիրկահայը Գաբրի նոր փորձառություններ։ Նյութական նոր պայմաններ գվայել է հարաբերաբար ավելի ապահով կյանք, կփոխվին բարակաները, կստեղծվին նոր մարդահրավերներ եւ նոր լուծումներու համար հայգինը հոն է։ Եկեղեցին հետ որպես դիգնանցի անդամ, դպրոցին հետ որպես ծնողաուսուցչական մարմնի անդամ, ակումբներու մեջ որպես սադարող մարմին։ Հիշված գազམ་ագերբություններու գլխավոր մտահոգությունը հայապահպանումն է։ Դիգնանց միությունները նյութական ապահովող գլխավոր ուժն են եւ այդ նյութականը ապահովելով կսադարեն հաստատություններու հայապահպանման գործին։ Այս ժամանակաշրջանին գինգերբարը կամ փոփլի դան մեջ, իսկ եթե կորձոն է, իր աշխատանքը կսահմանափակվի եկեղեցվո դպրոցի կամ ակումբի ապահով հովանին տակ։ Վերջին 40-ամյակին, մանավանդ 30-ամյակին, գնոջ դիբարը կփոխվի, ան ամեն տեղ է, աշխատանքի երկար ժամերով, տեղակորձ է, բժիշկ է, փաստաբան է, հիվանդաբան է, բաշտոնյա է տրամադան մեջ, պետական գրասենյակներու մեջ, ամեն տեղ է, կապահովե նյութական աջակցություն եւ երբեմն նույնիսկ դունի ապրուստը հայթայթող գլխավոր միջոցն է։ Միջերգրականեն խաղաղական կփոխվի գինգերբարը, գինը այլևս առաջվա ընկալողական վիճակեն դուրս է, կորձոն դար է։ Հայկական բարեգործական ընդհանուր միության հայգին միավորի հիմնադիրն ու երկարամյա ադենաբեդուհին Սոնա Յակոբյան կձեռագրե մեկտեղել այս զանազան գազམ་ագերբություններու մեջ աշխատող գիները, հարկանքը բահելով բոլոր միութենական աշխատանքներուն, մեկտեղել զիրեն մեկ հասարակ հայդարարի դակ, հայգին։ Սակայն ուրգե գարն է Սոնան իր ներշնչումը։ Նախ արդար լալու համար պետք է ասել, որ Սոնան ունի շատ ուժեղ նկարագիր, մեծած է հայկական հարուստ մտավորական ընտանիքի մեջ, հարուստ կսեմ մշակութային հարստություններով հարուստ ընտանիքի մեջ եւ այդ ընտանիքի մեջ հասագարնել են վերջ կամուսնանա, ամուսնական կյանք են վերջ արիք կունենա, շրջելու, բդդելու, այցելելու Հայաստան, այցելելու հիվանդանոցները, դեսնելու, նկատելու եւ որոշումներ առնելու։ Ուրգե է իր ներշնչումը։ 1900-ական թվականներուն արևմտահայ քրական շարժումի մեջ կհիշվի Հայգանուշմարկ անունով մտավորական գիմը, որ ամբողջությամբ կնվիրվի հայ գնոջ իրավունքներու պաշտպանության։ Որպես հրաբարակագիր եւ խմբագիր կստորագրե հոդվածներ ի նպաստ հայ գնոջ եւ վերջապես 1919-ին իր շուրջ կհավաքե մտավորական դիգիններ, որոնց մեջ Զաբել Ասադուրը, Զաբել Եսայանը եւ կհիմնե Հայգին Գիսամյա հանդեսը։ Հայգին Գիսամյա հանդեսը 13 տարիներ ոչ միայն քեղարվեստական հոդվածներ կհրադարագե, այլ կգրե կանացի անիրավության թեմ։ Հայգանուշ Մարկի քարոզչությունը գծկտի գինը հասցնել իր բնական բարձրության որպես մարդկային էակ։ Շատ հետաքրքրական է, որ 100 տարիներ առաջ Հայգանուշ Մարկ կհազանգե ուր գերտաս հայ եկեղեցի, ուր գերտաս հայ դպրոց, ուր գերտաս հայ լեզու։ Պոլիսեն ետք ներշնչումի նոր հանգրվամը կստեղծե Սիրան Սեզան Բեյրութի մեջ իր երդասարդ հայուհին խմբագրելով։
Կփորձե վերլուծել հայ գնոջ ներաշխարը եւ հայ գնոջ տալ իր արժանի դեղը ընտանեկան, ընկերային եւ ազգային կյանքերս։ Հայգանուշ Մարկի, Սիրանուշ Սրբույի Դուսաբի, Զաբել Եսայանի, Սիբիլի եւ Սիրան Սեզայի քաղաքներով սնված նոր սերունդը պետք էր հոս Միացյալ Նահանգներու մեջ վերականգնելու համար աշխատանքի ժամանակագից գործընթացը, որուն կարևորագույն առաքելությունը պիտի լար լուսավորել եւ զարգացնել հայգինը, մտահորիզոնը ընդարձակել, մտածելակերպը արդիականացնել, բացահայտել ժամանակագից մտահոգություններու հասկացողության եւ արդիական եւ կորզնական լուծումներու հասցնել։ Հիմնադիր Սոնա Յակոբյան 1994-ին գհավաքե իրեն քաղաքարագից դիգիններ եւ անոնց կբացատրե իր ծրագրին նպատակը զորացնել գեներու անհատականությունը իրենց կյանքի մեջ որոշումներ առնելու ասպարեզ ընտրելու լուսարձակը փանալ ժամանակագից հարցերու վրա մանավանդ մտածել եւ ժամանակագից ընտանեկան ազգային ընկերային եւ հոգեկան դժվարություններ հարցատրել եւ լուծումներ փնտրել Յակոբյանի այս ծրագրով գխանթավարվին շատեր, բայց նաև հանձնախումբը կհանդիպի վարչական դժվարություններով։ Բարեգործականի առաջնորդները համաձայն էին գործունեության մասնաճյուղերու մեջ, մասնաճյուղերու հետ, իրենց համար ընդունելի չէր, որ հայգինը դառնա առանցին միավոր։ Բայց բարեբախտաբար 1996-ին Բարեգործականի դարեգան անդամական ընդհանուր ժողովի ընթացքին Յակոբյան արիթ կունենա անհատապես հանդիպելու այդ օրերու նախագահ դիգին Լուի Սիմոն Մանուկյանի հետ։ Կբացատրե անոր միության նպատակն ու թիմակրաված վարչական դժվարությունները։ Այս հանդիպումին հետևանքը կլա Լուի Մանուկյան Սիմոնի կողմէ գրված նամակը, որ կընդունի 1997-ի ապրիլին հայգինը կընդունի որպես անկախ միավոր հայկական բարեգործական ընդհանուր միության ազգօգուտ գործին ծառայող եւ ենթակա բարեգործականի կենտրոնին Նյու Յորք։ Ինչ գործընթաց կորթեքրե հայգինը։ Առաջին մշակույթի կենտրոնը 1996-ին կհիմնե իր դեսագին մեջ եզակի հայգին մշակույթի կենտրոնը։ Մանուկյան համալիրին մեջ Ալտադինայի ուր խնամքով պիտի ապահովվեին, բահվեին հայկանանց արվեստի, սերարվեստի աշխատանքները, ազգային դարազներ, քրական ստեղծագործություններ, նկարներ, հուշանվերներ, նամակագրություններ։ Պիտի ընդգրկեր հայ կնոջ կյանքի բոլոր մարզերը, մատենակրություն, գիներու մասին, գիներու կողմէ պատրաստված նկարներ, արվեստի գտորներ, որոնք պիտի արտահայտեին առօրյա կյանքի պատմողականը։ Սակայն այս աշխատանքը գիսատ կմնա, վաչեև Թամար Մանուկյան մշակութային կենտրոնի շինարարական դարիներ դևող աշխատանքի ապա բսակավոր ժահրի ստեղծած արգելքներու հետևանքով կենտրոնի անդամալույց վիճակին որպես հետևանք։ Հայգին հանձնախումբը եւ իր երիտասարդական շրջանակը 29-ամյա աշխատանքի ընթացքին կգործադրե մոտ 120 հրաբարակային ձեռնարկներ, դասախոսություններ, ասուլիսներ, հարցազրույցներ, միօրյա գիտաժողովներ, ընդրված նյութերը ժամանակագից, հարցադրողները մասնակիցներ, արդիական եւ գործնական լուծումներու առաջարկներ։ Հայգին երիտասարդական շրջանակը իր դարեգան գիտաժողովները կծրագրե համալսարանական եւ մտավորական մակարդակով կգործակցի տեղական համալսարաններու հետ Կալիֆոռնիա նահանգային համալսարանի Woodbury եւ College of Health and Human Services-ի հետ Կալիֆոռնիա պետական համալսարանի Լոս Անջելեսի մասնաճյուղի կորձակցությամբ կքննարկե ընկերային հարցեր դեղեցություն սփռելու հանրության համայնքին համար հանրային սպասարկությունները առավելագույն չափով հասկանալու դարձնելու ներողություն նաև հայգինը կներգրավե համալսարանականներու հայ ուսանողները եւ հայ ուսանողներու երիտասարդական միությունները
Միշտ հարաճաբահ եւ հանդուկն Սոնա Յակոբյան հայգինը կներկայացնե Հայաստանի մեջ քրիստոնեության 1700-ամյակի դոնագադարության արիտով Գերմանիա Մարտին Լութեր համալսարանի մեջ կազմակերպված քիդաժողովին։ Գմասնակցի Միացյալ Աշխարհի գազագերբության համակումարներուն ուր առնված են որոշումներ հայգինը գործեքրե եւ Հայաստան ըսպյուր իր հիմքը կգազմեն այդ որոշումները։ Ինչ էին ծրագիրները նվազեցնել ծայրահեղ աղքատությունը 5 տարեկանեն վար մանուկներու մահը բացեցնել հղի կանանց եւ նորածիններու առողջությունը բարելավել ու բացեցնել վադարողջ հղի կանանց ու հիվանդ նորածիններու մահերու տիվը զարգ տալ սերերու հավասարության եւ զորացնել գիներու անհատականությունը Հայաստանի մեջ եւ սպիրկի մեջ Իր հարաբերական գործունեության մեջ կարևոր դեր կգրավե նաև հայգինի գործակցությունը Երևանի Պետական համալսարանի ընկերապանության բաժնին հետ, որու հետ գործակցաբար Երևանի մեջ կհաստատվի հայգին գետրոնը եւ հայգիներու գետրոնը պետք է ասել, ուր քրողներու խումբը կհրադարագե գանանց հայոց բարբերաթերթը։ Այս բարբերաթերթը շատ կարևոր է, որտեղ մինչև իսկ Արկիլված նյութեր գշոշափե, ինչպես գիներու վաճառքը, ընտանեկան բռնությունը, մարմնավաճառությունը, գիներու իրավախախտ մարդոց փանդարգությունը։ Բարբերաթերթը garç ժամանակի համար գտարնա պատմական կարևորություն ունեցող թերթը իր ժամանակագից Հայաստանի Հանրապետության անկախությանն եւ ստեղծված դժվարությունները բարձրացան հարցատրելուն մեջ 2009-ին 6 տարիներու կոյադևում են յետ կանակ հայոցը կփոխարինվի հայգին բարբերաթերթով եւ գդվի Լոս Անջելեսի մեջ մինչեւ այսօր հայգինի ուրիշ մեկ գործընթացի հաջող ծրագիրները մեկն է հերադեսիլի ծրագիրը 2011-ին ի վեր ամեն ամիս 2 անգամներ հերադեսիլի ծրագիրներով հանդես կգան Մերի Մուրադյան Լուսինեն Ալբանտյան միշտ Լուսանցկի մեջ ունենալով նաև Սոնա Յակոբյանը 2001-ին կսկսի իր առաջին թիրախը Միջին Արևելքեն Ամերիկայի եկող նոր ներքախտող ընտանիքներու դժվարությունները դժվարությունները արձարծել յետ թիրախը գտարնա նոր սերունդը ուսանողները 100-ը ավելի ծրագիրներով այս դիգինները Գարձարզեն հոգեբանական հարցեր, գրթական հարցեր, քաղուտ հետաքրքրող հարցեր, գհրավիրեն հոգեբաններ, գրթական մշակներ, քաղուտի ղեկավարներ, քաղաքական ցեմքեր, Հայաստանեն հյուրեր եւ գործեն հաղթահարել անցումային հարցերը։ Երկրորդ կարևոր եւ շատ սրդի մոտ ծրագիրն է մանգադուներու եւ նախաձնության խնամքի գետրոններու ծրագիրը։ Ուրեմն 2002-ի վեր հայգինը կհաջողի 6 գետրոններ հաստատել Գյումրիի, Թալինի, Վանաձորի, Չարենցավանի, Եղվարդի մեջ 2001-ին Նորա Ինջիջյան գիներու մանգադան գետրոնը, Երևանի մեջ 2012-ի Արշակուի Թավիտյան նախաձնության խնամքի գետրոնը։ Նորածին ինչ ուր կստեղծվի այս մտահոգությունը Նորածին մանուկներու աճը կբացեր, հղիներու առողջական վիճակը միշտ վատ վիճակի մեջ էր, թեղորայքի բագաս կար, սնունդի բագաս կար։ Ուրեմն, երբ կհիմնվին այս գետրոններու մեջ ինչ գուդան, ինչ կստանան, գիները եւ բզդիկները կստանան բժշկական քննություն, թեղորայք, նորածին մանկանց խնամք, կստանան բժշկական հսկողություն, անհատական համցիբումներ ընկերային խորհրդատուներու հետ եւ 5 գետրոներու մեջ 4000-ը ավելի 5000 մոտ 5000 երեխաներ ուրեմն եւ ծնողներ մայրեր նախաձնության խնամքի գարժանանան ծննդյան օրերու խնամքի գարժանանան եւ հետ ծննդյան խնամք ունենան բացարիք աշխատանք մնե որ գաբահովե Մոտ 5000 ընտանիքներու, հայրերու, մայրերու, գեսրայրերու, գեսրմայրերու, զոկանչներու բոլորին ծևով ապահովությունը եւ հայ ընտանիքի հաջողությունը։ Այս բոլորին յետքը ուզեմ եզրակացնել ցերով որ հայկական բարեգործական ընդհանուր միության հայգի միավորը իր 29-ամյա դարիներու քոյության ընթացքին արժանացուց իր քոյությունը
որովհետև գրծավ ծրագիրը կորձի վերածել, խոսքը ծրագիրի վերածել եւ կորձը ուժի վերածել։ Հայգինը գնոջական սկացական իրավիճակեն վերելավ մտավորական գիտակցությամբ կորձեց եւ կկորձե։ Սիրելիներ, 100 տարիներ առաջ հայգանուշ մարկի ազանքը այսօրալ իզորու է։ Հայգանուշ մարկը սավ ուրգերտաս հայ եկեղեցի, ուրգերտաս հայ դբրոց, ուրգերտաս հայ լեզու, մենք վրա մի ավելցնենք նաեւ ուրգերտաս հայրենիք։ Հաջողությունները միշտ արդյունքն են անդամներու նվիրվածության։ Սիրելիներ, առանց անդամներուն անկարելի է թիմակրավել նոր դժվարությունները։ Աշխատանքի թաշտը ավելի մեծ է, վտանգը կսպառնա յուրաքանչյուր մարզեներ եւ Հայաստանի Հանրապետության անկախության հետ հարաճ կգան նոր մտահոգություններ։ Սփյուռքի մեջ համաշխարհայնացումի հետ հարաճածող վտանգավոր փոփոխություններ կան։ Աշխատանքի թաշտը մեծ է եւ ամեն մարդ կրնա աշխատանքի մասնակցել։ Միսեք անելիք չունենք, ամեն մարդ կրնա օգտակար լար, մեկ օգտակար գլար ժամանակով, մեկը իր նյութականով, մեկը իր մտային կարողությամբ, մի ասեք անելիք չունիմ։ Եկեք ամենքս ցերքի դանք եւ միասնապար ոչ միայն շնորհավորենք Հայգին միավորի 29-ամյա աս քեղեցիկ աշխատանքը, հրաշալի աշխատանքը, հաբա նաև ցերքի դալով զորավիկ կանգնենք, որբեսի ապահովենք հաջորդող քալիք 30-ամյակներու աշխատանքը։ Շնորհակալություն։ Շատ համաձայն եմ օրորդ լորա, յուրաքանչյուրս իր հատուկ թերը կրնա գադարել եւ միասնական ուժով ամեն ինչ կրնանք հաղթահարել։ Նման համապարփակ ներկայացումով օրորդ լորան իր ուսուցչական փորձառությամբ հոփենտմեն Հye Geenի կորձունեությունը ներկայացուց լիովին։ Շնորհակալություն օրորդ լորա, բաց կդկադար։ Ցեր բաց կդկադար։ Շարունակենք մեր հայտակիրը։ Հայաստանի կանանց կերպարը փոխել, հեղինակություն տալ, հզորացնել եւ փոխակերպել յուրաքանչյուր նախաձեռնություն։ Կանանց հզորացումը համաշխարհային շարժում է, որ գարակացնե ընկերային եւ տնտեսական փոփոխությունները աշխարհի զարգացող հասարակություններուն մեջ։ Որովհետեւ այս անգասելի երթը թեպի կանանց հավասարություն եւ մարդու իրավունքներ կզարգանա, հոփենտմենը աշխատի ապահովել, որ Հայաստանի կանայք ետ չմնան։ Նույնիսկ այսօր 21-րդ դարուն անոնք պայքարի մեջ են դուրս ելնելու հնացած ընկերային կանոններ են, որոնք խորունկ դեղ եւ ասացություն ունին իրենց համայնքներուն ավանդություններուն մեջ։ Այս բարդ շարժապանությունը միայն ամենօրյա ճնշումը կավելցնե աշխատանքային սակավ հնարավորություններուն եւ բազմաթիվ կանանց դժվարություններուն վրա, որոնք դժբախտաբար զանգվածային արտակախտի թրթիչ պատճառներ հանդիսացած են։ Մեկ ամիս առաջ Բադիվն ունեցանք հոփենտմեն Hye Geen հերոստակայանի ծրագիրին ընդմեջեն Արցախեն հյուրընկալել երիտասարդուհիմը, որուն անունն է Լիքա Զաքարյան։ Լիքան խոստումնալի եւ հրաշալի երևույթ մներ, հբարտ արցախցիմը, որ գփայլեր իր հզոր կամքով, լավադեսությամբ, լրջությամբ եւ արբատվությամբ։ Լիքային պես կանայք ունենալով հայրենիքը լավ ցերկերու մեջ կբահվի։ Սա օրինակ մներ։ Այս մասին մեր անդամուհիներեն Վարդենի Երջանյանը պիտի ներկայացնե հոփենտմեն Empower Her խումբին չանկերուն շնորհիվ Հայաստանեն հաջող եւ ժրաչան գիներու փոքրիկ պատմություններ։ Հրամեցեք Վարդեն։ Հասարակության մեջ Հայաստանի կանանց կարգավիճակը բարելավելու համար հայկական բարեգործական ընդհանուր միությունը սկսած է իր Empower Her նախաձեռնությունը, որ իր մեջ կներառե կանանց կորզարու WE Women Entrepreneurs գին ցերներեցներ ծրագիրը, որպես կանանց զորացման ավելի լայն նախաձեռնությունը, որ հոփենտմենը 2020-ի մարտին արձակեց։ WE կանայք այսօր պիտի ծանոթանանք 100 գիներեն 4-ին, որոնք արդեն գոկտվին հոփենտմեն WE-ի աչակցութենեն եւ ծառայություններ են։ Անիկ Ասադրյան, Զանգագադուն Արարատ, Չիրի արդատրություն։ Ստանալով հոփենտմենի բարգեւատրված գումարը
Անիկ կքնե էլեկտրական չիր պատրաստելու չերոց, ստանալով օրական 200 կիլոգրամ չիր։ Իր որակավոր արդարացությամբ Ռուսաստանի շուկային առնվազն պահանջած մագարտակով միան գինն է, որ Հայաստանեն թեպի Ռուսաստան արդարացություն գարդահանել։ Այժմ ինքն իսկ սկսած է ուրիշ գին գործարարներ մարզել եւ պատրաստել։ Քույրեր, Անուշ եւ Դոնարա Չիբուկչյաններ, Իջևան, Դավուշ, Ցերակորց արհեստներ։ Երևանի Պետական համալսարանի Իջևան մասնաճյուղի մեջ գիրարական արվեստի դասախոսուհիներ, որոնք կպատրաստեն արվեստի տարբեր արդարացություններ, քորքեր, արձաններ, ասեղնագործություն եւ այլն։ Հոփենետմենի գաբերու միջոցով հրավիրվեցան USAID Smithsonian հիմնարկին Երևանի մեջ կազմակերպած բացօթյա ցուցահանդեսին, որպեսզի Դավուշի մարզը ներկայացնեն։ Արփինե Համբարձումյան Երևան Գոշիգի արդարացություն Արփինեն իր հորը գոշկագարության քայլերը հետևած է։ Ընտանեկան բռնության զոհը լալուն Հոփենետմենի կանանց աջակցության կենտրոնները մեկը զինք կարաչարկե, որ W-ի խումբի միանա եւ նյութական աջակցությամբ կարևոր գործիքները քնել եւ գործի անցնել։ Այժմ թիմադեդրով, Facebook-ով եւ արցանց իր գարած գոշիկները կվաճառե։ Չորրորդ տիկինը Շուշան Ավետիսյան Եղեգնաձոր, Վայոց ձոր, Լավաշ եւ Անուշեղենի արդարացություն Հայերեն լեզվի եւ քրագանության ուսուցչուհի, որ իր գեսուրին քաչալերանքով W-ին գտնե ու կստանա նյութական աջակցություն, փուր եւ սառնարաններ կքնե իր պատրաստած անուշեղեններուն համար։ Այժմ պայմանակիր ունի դպրոցի մճաշարանին անուշեղեններու տեսակներ հայթայթելու։ Անցնաբես իր անուշեղենները կմատակարարե շրջանի մեջ գտնվող 11 անուշավաճառներու եւ 2 ճաշարաններու։ Արագ բաշար կա տաղանդավոր եւ ընդունակ կանանց, որոնք պատրաստ են եւ ցանկություն ունին փոքր արևդրական կամ տնային ցերնակներ մշակել, հիմնել կամ ընդլայնել։ Կարևորը քաչալերել, ստեղծել արիտներ, հեղինակություն ունենալ եւ հզորանալ։ Սևան չենք լսել քեզ։ Համաձայն եմ Վարդենի, պատրաստակամություն, ցանկություն, աշխատանք եւ քիչ օգնությամբ կարելի է հեղինակություն ունենալ եւ հզորանալ։ Հիացած եմ մեր դիբար եւ նպատակաբաշտ այս հրաշալի գիներով։ Շնորհակալություն, որ մեզ ալ արիտ տվիր հբարդանալու այս հրաշալի գիներով։ Շնորհակալություն Հոփենտմենի Empower Her ծրագիրին, որ այսպիսի ծրագան եւ արդյունաբեր աշխատանքներ կդանի։ Ինչպես գիտեք, մենք ունենք համացանցային կայքեջ, որում վրա կդեղացրենք մեր գործունեության նպատակները, լուրերն ու աշխատանքները։ Աշխարհով մեկ կսփրենք այս ազնիվ առաքելության մասին, որ խթան կհանդիսանա իքական սերին հաղթահարելու իր դժվարությունները։ Մեր անդամուհիներեն Դիգին Նելի Երեցյան Յակոբյան ցեզի պիտի դեղեկացնե այս մասին։ Նելի Hare Luis, good morning. I am Nelly Yakubian. I have been involved in AGBU Hye Geen since 2006, and I have been leading the AGBU Hye Geen Young Circle, and I am really happy to be here today. I have heard from the Hye Geen members today, and I am looking at the flyer which promotes today's event, Hye Geen at a Glance. And it should be Hye Geen and in depth, because everyone did such a great job explaining all of the programs and the history that Hye Geen the programming and the events at Hye Geen has been doing for the past 29 years.
Like many organizations, AGBU Hye Geen has had a website to post, display past events and upcoming events. Our website is agbuhyegeen.org. 2020 and 2021 has been the year of the COVID pandemic, and it's pushed us to stay at home, to work from home, and to socially distance. Many organizations use this time to digitally transform themselves. Hye Geen is no exception. We also embarked on a redesign of our website so we can be more accessible, more available, and better connect with you and the extended community locally as well as globally. We want to do a very good job being there for the Hye Geen women. In just a moment, I'm going to showcase our new website. So you know, the AGBU Hye Geen website still shows the old website, and we are going live, we're going active on Monday, March 8th at 9 a.m. So in just a moment, let me share the new website, and this is on our test server. Welcome to your new home, agbuhyegeen.org. We're very proud of our website. We're proud to promote the achievement, education, and promotion of the Armenian woman. We want to build a bright future in Armenia. Several of the speakers have talked about the thriving Hye Geen pregnant women centers that we have, and talked about how our program has expanded to help the mother-in-laws, to help the husbands, and to help a group of women between the ages of 16 and 23. We want to connect with you and showcase our programming. We've worked on the conferences, the lectures, the magazine, and the Hye Geen TV. So welcome to our home. There are some big highlights here, and I'm going to move my box here. Watch our Hye Geen TV show. We really are excited about the Hye Geen TV program that has been in development in the past 10 years. And now we are making it easier for you to find us. So on our website, in the top navigation bar, there's a button that says Watch Hye Geen TV. And let me wait. Okay. So you can watch the Hye Geen TV program live through US Armenia, and the schedule is presented right over here, as well as if you there are different ways to access US Armenia through your paid cable TV program. So you can find the programs, so you can find the channels over here. If you're unable to watch us live, you can watch us on YouTube anytime and anywhere. Simply just click the Watch Now button, and you will be directed to the YouTube channel that houses all of the Hye Geen TV programs, and we do hope that you subscribe. Lucine Nalbandian and Mary Muradian have been working very hard on this 1-hour program, and at the end we would like to invite Lucine to say a couple of words. Again, we hope that you subscribe to our channel. Next. If Yes. possible, to post the link in the chat box, they're asking for it. The viewers are asking for it. Sure, just a moment. And again, this is going live on. I posted the old one. Just a moment. Sorry, ladies, I'm having difficulty going back to my Zoom here.
Are you still able to see the website? It's the same. I posted it in the chat. Yes. Okay, wonderful. Let me go back to it. I've lost it. Just a moment. It's there. It's there. I Googled. Okay. Just a moment. I am resume share. Okay. Are you able to see the new AGBU Hye Geen website? Okay, I will assume yes. So under the Educate and Advocate tab, I want to showcase our magazines. You had learned about the magazines. Every year we are publishing magazines. At the start, they were only available via print, and now they are available to you digitally, and you can literally flip through them and flip through to see the different pages, to read the different articles. Many of the Hye Geen members present on the Zoom, as well as guests and AGBU Hye Geen advocates, have contributed to this magazine. So we do hope you take a look. And you can see that we have archived all of our magazines onto our website. So please visit the 2020 magazine. 2020 magazine will be released this year, end of second quarter. To find out more about our events, again, you can go to Educate and Advocate, go to Conferences and Lectures, and here this will display the events that Hye Geen has produced. So again, you can go to the conferences and lectures under the Educate and Advocate. Again, we want to always keep you informed about the Pregnant Women's Centers. This is a description of the Pregnant Women's Centers along with the photographs that have been taken. And then you can see the locations of where the centers are in Armenia. We are also excited to make our volunteers more visible. And we are excited to show photographs of the volunteers, and then also showcase what each volunteer has to say about AGBU Hye Geen. Finally, we need everybody's help, and we love everyone's participation at our events, but know that our programs would not be possible if we were not able to fund the programs that we do. So you can refer your loved ones and others who are interested in supporting programs like ours in Armenia to donate online. You can even earmark how you would like the money allocated within the AGBU Hye Geen. 2020 was a very difficult year for all Armenians, and we need your support. We hope you stay involved in AGBU Hye Geen. We hope you participate in our donation drives, and we very much appreciate your attendance today. Thank you. Thank you, Nelly. Yes. Իսկապես արտիական հաջող ընկերային պայմաններեն մեկն է համանցածային կապ ստեղծելը։ Շնորհակալություն Նելի, եթե ուրիշ մեկը գուզե խոսք առնել, շատ արագ, որովհետև մեր ժամանակը այդքան բավարար չէ։ Lucine, maybe? Դիգին Լուսինե, խնդրեմ։ Սիրով, ուզում եմ մինչև շնորհակալություններին անցնելը մի տեղեկություն տալ, վեբսայթը իհարկե շատ լավ էր կառուցված, շնորհակալություն Նելի, դու հսկական աշխատանք արեցիր այդ ուղղությամբ, TV պրոգրամները մի քիչ շեղվեցին, մենք վեբսայթի մեջ դրել էինք, որ մարտի 5-ին պիտի լինի մեր հաղորդումը հերթական, որը 3 էր, և իսկապես սկեդուլով մեր հաղորդումը պիտի լիներ 3,
Բայց քանի որ այս առիթը կար, եւ մենք կանանց օրվա արդիվ այս շատ գեղեցիկ միջոցառումը կազմակերպեցին մեր երիտասարդները, ուզում եմ մենք տեղափոխեցինք TV-ի ժամը։ Այսինքն երեկվա հաղորդումը չեղավ, որի համար ներողություն եմ խնդրում, մենք ժամանակին չտեղեկացրեցինք սոցցանցերում մեզ հետևողներին, եւ այսօրվա այս հաղորդումը, որպես հեռուստահաղորդում գտիտեն մեր դիտողները եկող ուրբաթ, այսինքն մարտի 12-ին։ Մարտի 12-ին կլինի մեր հերթական TV հաղորդումը, որի ժամանակ ցույց կտրվի այս միջոցառումը։ Այնպես որ մի քիչ քննադատական զանգեր, տեքստեր եղան, որի համար ես շատ ուրախ եմ, որովհետև եթե մարդիկ անհանգստանում են, թե մեզ ինչու չեն տեսնում հեռուստացույցի վրա, դա շատ լավ նշան է։ Շնորհակալություն այն մարդկանց, ովքեր հետաքրքրվեցին եւ իմացան, որ մեր հաղորդումը չեղավ։ Եվ իհարկե շնորհակալություն եմ ուզում հայտնել աղջիկներ նախ ձեզ, որ այս գեղեցիկ առիթը տվեցիք, որ մենք հավաքվենք ավելի շատ խմբով, եւ իհարկե Լորա Քոյումջյանին, որին ես շատ եմ սիրում։ Լորան մեր հեռուստահաղորդումների մեջ էլ հյուր է եղել, մեր կոնֆերանսներին մասնակցել է։ Լորա, շնորհակալություն ձեր մասնակցության համար։ Եվ իհարկե տիկին Սոնա Յակոբյանի եւ բոլոր մնացած Հye Geen-ի անդամներին, ովքեր այս կամ այն կերպ օգնում են թե Հայաստանին, թե մեր հանրությանների այստեղ, թե այն կանանց, ովքեր առիթ ունեն իրենց ներկայացնելու մեր տարբեր միջոցառումների ժամանակ եւ իհարկե հեռուստահաղորդումների ժամանակ։ Ուզում եմ տեղեկացնել, որ Մերի Մուրադյանը այսօր չի մասնակցում, հավանաբար կարծեմ թե Մերին չկա հաղորդման ժամանակ, որտեղ այսօր իր ծննդյան օրն է եւ կարծեմ հյուրեր պիտի ունենար, մի քիչ էլ երևի թե առողջապես այնքան լավ չէր զգում։ Ուզում եմ տեղեկացնել, որ ուզում նաև շնորհակալություն ասել Մերին, որը ինձ հետ միասին այս աշխատանքը կատարեց տարիներ շարունակ։ Շնորհակալություն։ Այսքան։ Մենք ձեզ երախտաբարենք, Տիգին Լուսինե։ Մենք ձեզ երախտաբարենք։ Շնորհակալ ենք։ Ձեր թույլտվությամբ Սևան Երևանից կարող եմ շնորհավորել բոլորին։ Ես արդեն ձեզի պիտի հրավիրեի, որպեսզի խոսք առնեք։ Մեզի հետ է Երևանեն Տիգին Նարա Սահակյանը, որ կուզե իր սրտի խոսքը լսել։ Հրամեցեք։ Ես մեծագույն հաճույքով լսեցի Hye Geen-ի գործունեությունը, որ բավականին հարուստ թվաց իմ ականջին, եւ հատկապես հպարտությամբ լսեցի այն ամբողջ տեղեկատվությունը եւ ինֆորմացիան, որ դուք հաղորդեցիք աջակցություն հղի կանանց կենտրոնների վերաբերյալ, իրականացրած աշխատանքների վերաբերյալ։ Hye Geen-ը մշտապես ունեցել է դեգերելու, մաքարելու առիթներ շատ է ունեցել։ Եվ երբ որ մենք Սոնա Յակոբյանի հետ կազմակերպեցինք 2002 թվականին հղի կանանց աջակցություն ծրագիրը, խիստ տեղին էր այն ժամանակ, որովհետև հայրենիքում Hye Geen-ը կարիք ուներ աջակցության։ Այսօր եւս ունի այդ աջակցություն կարիքը Hye Geen-ը, ցավոք։ Ցավոք այս տարի Hye Geen-ը տեսավ երկու պատերազմ, COVID-ի պատերազմը եւ Արցախյան պատերազմը։ Ես ուզում եմ որպես նորություն այդպես ասեմ, որ մեր ծրագրերում մի փոքր փոփոխություն եղավ, որի մասին դուք արդեն ասացիք, որ մենք արդեն աշխատում ենք on-line տարբերակով, որպեսզի խուսափենք COVID-ի վարակներից, բայց դա հնարավորություն տվեց նաև այլ շրջանների մարդկանց ներառվել, եւ դրա համար ես շատ ուրախ եմ եւ հատկապես ուրախ եմ, որ կարողացանք մի փոքր օգնել նաև տեղահանված արցախահայ կանանց, մի փոքր օգնություն, եւ հենց 3 մարտունի քաղաքում տեղահանված Արցախից Հայաստան տեղափոխված մի փոքրիկ օգնություն ցուցաբերեցինք մի փոքրիկ ընտանիքի մայր, որ ապրում է 2 երեխաների հետ, ամուսինը չկա, իրենց օգնեցինք ձեր շնորհիվ։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ Տիկին Սոնային, որ մշտապես մեր կողքին է եւ մշտապես հետաքրքրված ծրագրով։ Շնորհակալ եմ այն բոլոր կանանց Հայաստանից հաղորդում եմ 4000 կանանց, ավելի քան 4000 կանանց եւ նրանց բալիկների կողմից շնորհակալություն եմ հայտնում բոլոր
հայ հերավոր Ամերիկայում գտնվող բոլոր հայ կանանց։ Շնորհակալ եմ եւ գալիք միջազգային կանանց օրվա կապակցությամբ շնորհավորում եմ բոլորին։ Հայ կինը միշտ վերելքներ է գրավել, թեև եղել է իրականում Մժդեհի խոսքերով ասած տվեք ինձ կիրք կանայք եւ ես կտամ ձեզ հզոր հայրենիք, եղել է միշտ օջախի պահպանողը, սերունդներ դաստիարակողը, բայց այսօր մենք տեսնում ենք, որ ամենածանր պահերին թե քաղաքականության մեջ է, թե սպորտում է, թե մշակույթում է, թե բարեգործության մեջ է։ Շնորհակալ եմ ձեզ եւ ընդհանրապես բոլոր հայ կանանց։ Տա Աստված, որ մենք երբեք այլևս պատերազմ չտեսնենք։ Շնորհակալ եմ առիթի համար, որ թույլ տվեցիք մասնակցել Zoom հանդիպմանը, հուսով եմ առաջիկա նույնպես կունենամ առիթներ։ Շատ շնորհակալ եմ, Սևան։ Շնորհակալ ենք, որ մեզի հետ էիր այսօր, գիտեմ, որ ձեր մոտ գիշեր է եւ շատ շնորհակալ եմ ասկեղեցիկ խոսքերուն համար։ Վստահ եղեք, որ մենք ձեզի միշտ տիգունք պիտի գանքնենք, ինչ որ պետք է մենք այստեղ անպայման կապահովենք։ Ես խոստանամ իր բոլոր գիներու անունը։ Դիգինսոնա, չեմ կարծեր, որ գրնամ փակել այսօրվան հայտակիրը առանց քեզնե մի քանի խոսք լսելու։ Շնորհակալ եմ Սևան, բայց արդեն ամեն ինչ սվեցավ լավ ծևով, վրան ավելցնելիք շիդագը քիչ բան գա, բացի այն, որ շնորհակալ եմ բոլոր անոնք, որոնք իսկապես աշխատեցան եւ այս օրը այսքան գադարյալ գերբով ներկայացուցին։ Մեզ աշխատանք է գիտեմ, թեև երբ կտեսնես այսքան հաճող, դեռնալ մը գխորիս, որ ադիգա ինքնաբերաբար եղա, բայց որքան աշխատանք կա կուլիսներուն ետևը։ Մերսի բոլորիդ, շնորհակալություն, Նարա քեզի շատ շնորհակալ եմ, որ միացար մեզի, շատ ուրախ եմ, իսկապես շատ ուրախ եմ։ Ես եմ շնորհակալ։ Անոնք, որոնք չգրցին, վստահ եմ, որ անպայման արգելք ունեն։ Գխոսինք նորեն եւ ցտեսություն, շնորհավոր գանանց օր։ Շնորհակալություն։ Ուրեմն մեր հայտակիրը հասավ իր ավարտին։ Շնորհակալություն կուզեմ հայտնել ձեզի ձեր ներկայության համար։ Դարձյալ կշնորհավորենք ձեր կանանց միջազգային տոնին կապակցությամբ։ Հատուկ շնորհակալություն օրիորդ Լորա Քույումցյանին։ Շնորհակալություն նաև այս սցենարի կազմակերպիչ հանձնախումբին, գլխավորությամբ Դիգինսոնա Յակոբյանին։ No, շատ սխալես, Սևան ասիկա բոլորովին ծերնարգներ, ես մասնավոր որ մեկ մունքներով ձեր աճակցությամբ։ Բարձրապես փոքր ինֆորմեյշններ փոխանցեցի, արդեն երբ վստահ եմ, որ դուք արդեն ամեն ինչով գադարյալ գրնակ ծերնարկ կազմակերպել, պետք չի գար, որ ես որը մեկ մեջ բերում կամ միջամտություն ունեի։ Մենք պատեցինք այդ վստահությունը, բայց նորեն չենք, այսինքն շատ շնորհակալ եմ, բայց ամենամեծ շնորհակալություն անշուշտ այսօրվա գինա օրիորդ Լորային, որ լավագույնս ներկայացուց Հye Geen-ի իսկական ոչ թե միայն կորձունեությունը, այլ ամբողջ հայ գնոջ չանքերը եւ բարդավորությունն անցին իր անձնական նվիրումը հայ ազգի պահպանման։ Hye Geen-ն է, որ այսօր թարերը եւ վերբահած է մեր ազգը, անշուշտ որ այսօր մասին պետք չունենք խոսելու, բոլորս ալ գիտենք, բայց Hye Geen-ն իր բաժինը ունեցած է ներկա թարուս ուրեմն այս օրերուն եւ հուսամ, որ այսպես է կշարունակվի։ Շատ շնորհակալություն, մասնավոր շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այս հանձնախումբի ներկային նաև Վարդեն Երջանյան, Նելի Յակոբյան, Արվին Դեմիրճյան, Վանյա Վարժբետյան-Քորտյան, Քրիստին Վարժբետյան-Քյուրտյանները։ Ձեզի մաղթեմ բարի օր, վայելեցեք ձեզի նվիրված կանանց միջազգային օրը, արժանի է։
Տեսություն։ Bye bye. Շնորհակալություն։ Գուցե